օրեր առաջ բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ իշխանությունը 100%-ով պետք է հեռանա։ Պարոն Ծառուկյանը նաև անդրադառնալով տարբեր ոլորտներին նշել էր, որ կառավարության վարած քաղաքականությունը տնտեսյան բոլոր ճյուղերը ձախողված են։ Այստեղ ինչ ենթատեքստ կա։ Որևէ ենթատեքստ չկա, շատ ուղղակի ասված է, ինչ որ ասված է, պարզ հասկանալի լեզվով ասված է։ Մենք ինչ ենք ասել եւ պարոն Ծառուկյանը ինչ է արձանագրել, սրա մասին շատ ենք ասել արդեն։ Արձանագրել է, որ հանրային կյանքի տարբեր ոլորտներում եւ միջև կորոնավիրուսը եւ կորոնավիրուսի ընթացքում հատկապես կան լրջագույն ձախողումներ եւ տապալումներ։ Եվ եթե միջև կորոնավիրուսը մենք խոսում ենք տնտեսական հեղափոխության մեր տեսլականի մասին, որ այդ հեղափոխությունը այնպես չի արվում կամ դա հեղափոխություն չի, ինչ որ անունը բայց դնում ենք, բայց երևի իշխանությունը այդ ցանկություն ուներ, որ ասեր, որ դա հեղափոխություն է, բայց կյանքը ցույց տվեց, որ այդ եթե հեղափոխություն լիներ, ճգնաժամի պայմաններում տնտեսության դիմադրողականությունը պետք է շատ բարձր լիներ, եւ այդ բարձր դիմադրողականության պայմաններում մենք ավելի քիչ սոցիալական խնդիրներ կունենայինք, որ հիմա ունենք։ Նշանակում է, այնքան էլ հեղափոխության նման չէր կամ հստակ նման չէր, ինչ որ ասում էր հեղափոխություն։ Սա մեկ։ Երկրորդը, շատ հստակ նշվել են, հիմա հատ-հատ ես չթվարկեմ բոլորը, այն բոլոր խնդիրները, որոնք որ այս ընթացքում կառավարությունը ըստ էության ձախողել է, եւ այս մահերի քանակը, վարակակիրների քանակը, վերահսկողությունից գործընթացների իսպար դուրս գալը, կարա ինչ որ մասամբ դուրս գա այդ ուղղից, բայց եթե համատարած ընդգրկուն չափով դուրս է գալի, էլ հետ հավաքել չի լինում, բայց ինչի՞ մեր ժողովուրդը պետք է արժանիեր սրան, որ սենց լիներ, եւ մեղքը գցել հաճախ ժողովրդի գիտակցության վրա, այս կողմենքում այնքան էլ այսպես օբյեկտիվ չեմ համարում, մեղմ ասած, որովհետև եթե դու ժողովրդի առաջ հստակ խնդիր ես դնում, ինքը այդ հստակ այդ խնդիրը լուծում է, այդպեսի խնդիր մարտի կեսերից չէր դրվել, ընդհակառակը մարտի 12-ին 13-ին դեռևս քարոզարշավ էր կատարվում, այսինքն ոնց հասկանանք, եթե կորոնավիրուսը վխտում է արդեն կողքի երկրներում մեր ներսում, եւ մենք այդ քարոզարշավն ենք անում, դա ոնց գնահատական կտակ, եւ այդ ռեալ իրավիճակի նշանակում է չտիրապետել, թե ինչա կատարվել այդ ընթացքում, եւ հետո արդեն ոնց որ ասում են կոնտրոլից դուրս է եկել եւ գնացել է։ Տնտեսության տարբեր ոլորտներում, կլինի դա ֆինանսական համակարգում, բանկային համակարգում, աշխատատեղերի հետ կապված, բնակչության սոցիալական խնդիրների, կյանքը ցույց տվեց, որ որևէ դրական բան չի գնում, եւ դրական չլինելու հետևանքով մենք այսօր ունենք շատ վատ վիճակ, այն օրական ես ասել եմ, մեր կորուստը մարտի կեսերից մինչև մայիսի կեսերը, երբ որ փակեր տնտեսությունը, շուրջ 40 միլիոն դոլար էր, իսկ ներարկումը կառավարության կողմից ընդամենը 3.8 միլիոն դոլար էր, դա նշանակում է, որ մենք մոտ 2 միլիարդ դոլարի կորուստ ունենք արդեն, համախառ ներքին արդյունքը եթե 14 միլիարդը ընդունենք, 2 միլիարդը կորուստ է, եւ ոնց են գլերացնում, դա պարզ չի։ Տնտեսական քաղաքականության բնագավառում կառավարությունը չի համաձայնվում հարկային արձակուրդներ տանք գոնե այն ոլորտներին, որոնք իսպար խոցված են, դա հյուրանոցային համակարգն է, զբոսաշրջությունն է, ավիացիան է, ընդ որում ավիացիայի մասին տեսանք, թե ինչ որ կարգավիճակում ենք մենք գտնվում, դրա մասին լրացուցիչ չասեմ, հանրային սննդի շատ ոլորտներ են, այսօր բացել են, դա չի նշանակում, որ մարդիկ շահութաբեր աշխատում են, մարդիկ հազիվհազ սուղակի ուզում են մի բան անեն, որ այսպես չկորցնեն աշխատատեղերը վերջնական, եւ ժամանակին մեզ ականջալուր չլնելը, խոհեմ լրջմիտ առաջարկների անլրջացնելը, որ դրանք ընդունում են թե չեն ընդունում, այսպես մոնոպոլիան որոշում կայացնելու բերեց սրան, եւ սա ցույց տվեց, որ կառավարությունը չկարողացավ կոնսոլիդացնի այն գիտակից, ողջամիտ ռեալ առաջարկներ ունեցող քաղաքական եւ ոչ քաղաքական ուժերին, որպեսզի հենվելով այդ ուժերի առաջարկների վրա շարժվի առաջ եւ համարժեք վարչահարություն կատարի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակը, անդրադառնալով պարոն Ծառուկյանի այս հայտարարությանը, նշել էր, որ Ծառուկյանը պարզապես մտահոգված է մի շարք քրեական գործերի ընթացքով, որոնք վերաբերում են փողերի լվացմանը, ընտրակաշարք բաժանելուն, հարկերից խուսափելուն եւ այլն։ Արդյոք համարժեք պատասխան է տվել մամուլի խոսնակը, եւ որոշ մարդիկ սա սպառնալից հայտարարություն են որակում։ Տեսեք, ուրեմն հնարավորություն ունեցել են քաղաքական թիմի անդամները արձագանքելու։ Ես հետևյալը կարող եմ ասեմ, ինչ ասեց Ծառուկյանը, ասեց, որ կան խնդիրներ այս ոլորտում տնտեսական, սոցիալական, ֆինանսական, առողջապահական անվտանգ եւ այլն։ Փոխանակ այդ խնդիրների շուրջ բանավեճ ծավալելու, օրինակ ասելու, որ եթե ներդրումներ չեն եկել Հայաստան, հակառակը կրճատվել են, բայց
ներդրումների կրճատման պարագայում տնտեսական հեղափոխություն ենք դեկլարատիվ հայտարարում, ուրեմն որն աստեղ խնդիրը, փոխանակ բանավեճի մեջ մտնելու կամ ասենք թե վարկերի մեծացման, չգիտեմ մարդկանց ուրեմն պարտավորությունների մեծացման, բայց եկամուտների նվազեցման պայմաններում եւ այլն, փոխանակ ասենք փոխանակ գնալ այն ճանապարով, որ բովանդակային բանավեճի մեջ մտնել, հիստերիկ արձագանքներ ենք մենք լսում։ Այսինքն դուք ինչի մասն ես խոսքը, ես ասում եմ սենց ա վիճակը, դուք ես չէի տարկրում թե ինչ եմ ես ասում, ես սա համատել եմ, ուրեմն հետեւյալ ես ասեմ ինչի հետ, այսինքն դու խուսափում ես բովանդակային քնը, եթե խուսափում ես, ուրեմն ընդունում ես դա եւ անցնում ես շանտաժի եւ հաշվի արդարների լեզվով խոսելու, չէ՞։ Ես քեզ այլ բան եմ ասում, դու ուրիշ տեղ ես տանում։ Հիմա եւ հետեւյալը կարող եմ ասել, որ սա նման ա նրան, ես համատել եմ հետեւյալի հետ։ Ընդունենք ամբողջ ժողովուրդը մի մեծ մեքենայի մեջ նստած է, եւ այդ մեքենան կառավարում են, վարում են, եւ ինքը գնում է մայրուղով, որը այնքան էլ հարթ ճանապարհ չի, որակյալ ճանապարհ չի, կամ ոլորաններ, կամ փոսեր, այլ արգելքներ, եւ հանկարծ, ոչ թե հանկարծ, արդեն ընթացքում ցույց է տալիս այդ ճանապարհի ընթացքը, որ մեքենայի արգելակները վատ են աշխատում, արգելակման համակարգը, եւ ոլորաններով անցնելուց կամ փոսերի մոտիկանալիս, ուրեմն դու պետք է նվազեցնես արագությունը, որպեսզի մեքենան չգլորվի աջուձախ ընկնի ձորը, չէ՞։ Եվ հանկարծ այդ մեքենայի մեջ նստած ուղևորները դիմում են մեքենան կառավարողներին, վարողներին, ասում են, գիտես ինչ, մեր մի պահ կանգնացնենք, քանի հարթ է, այդ արգելակները ուղենք, կարգավորենք, որպեսզի չգլորվենք ձորը։ Մեքենան կառավարողները եւ վարողները ասում են, այ դու դավաճան ես, մեզ մեջքից ուզում ես խփես տանակով, որ դու խես կանխատեսում, որ դու ձորն ես ընկնելու կամ պրոբլեմա անելու։ Այսինքն բա ինչ անենք, դիտենք այդ մեքենան, չէ՞ որ մենք մեքենայի մեջ գտնվողները արդեն տեսնում ենք, թե ինչ ճանապարհով եւ ուր է գնում, ուրեմն անիվը եւ այդ մեքենան մեր պետության, անտարբեր չենք կարող։ Այսինքն դուք արձանագրում եք, որ իշխանությունը խուսափում է բաց աչքերով նայել իրողությանը։ Մենք կարող ենք ռեալ արձանագրել, որ իշխանությունը խուսափում է ռեալ բովանդակային երկխոսությունից, որի արդյունքում կբացահայտվեն այնպիսի իրողություններ, որի արդյունքում կգա ռեալ պատասխանատվության ինստիտուտը, թե ինչի չեն արել եւ ինչ պատճառով չեն արել, ժամանակին ինչ որ պետք է անել։ Մանե Գևորգյանի գրառումը որքանով է իրականության հետ համապատասխանում, պարոն Մելքումյան։ Ինչ ասինք, ինչ առումը որ։ Պարոն Ծառուկյանի նոված քրեական գործերի հիշեցումը եւ այլն։ Կնելու հաշվի արդարների, ինչ որ շանտաժների բանով խոսելը տեղ ինչ եմ համարում եւ մենք ասում ենք այն, ինչ որ ասում ենք։ Այս օրերին ուժային կառույցներում պաշտոնանկություններ եղավ ԱԱՑ պետ, ոստիկանապետ, ԳՇ պետ եւ նոր նշանակումներ։ Ինչպես է վերաբերվում Բարգավաճ Հայաստան խմբակցությունը այս պաշտոնանկությունների եւ անմիջապես նոր կադրերի նշանակմանը։ Դե այդ բոլոր փոփոխություններն ցույց են տալի, որ կառավարությունը լավ օրեր չի ապրում։ Այսինքն կայուն վիճակում չի գտնվում եւ շատ բաներ, եթե փոփոխություն են անում կադրային, ուրեմն պրոբլեմներ է եղել ըստ էության, թե ինչ տիպի պրոբլեմներ նշանակողին եւ ազատողին պետք է հարցնեք, ոչ թե ինձ պետք է հարցնեք, իրանք գիտեն թե ինչ ա եղել, բայց որ ընդհանուր առմամբ մենք կարող ենք արձանագրել, որ բացասական ֆոն կա, բացասական process-ներ են գնում եւ դա ռեալ process-ներ են, ոչ թե հենց այնպես կոսմետիկ ինչ-որ բաներ ենք ասում, որպես պատասխանատու պատգամավոր, որպես այս կյանքով մեր ժողովրդի ճակատագրով հետաքրքրված ապրող մարդիկ, մենք արձանագրում ենք, որ վիճակը շատ վատ է։ Մամուլում Արտակ Դավթյանի եւ այլ պաշտոնյաների պաշտոնակությունը պայմանավորում են օրեր առաջ Արտակ Դավթյանի որդու հարսանիքի արարողությամբ։ Սա կարող է լինել լուրջ հիմնավոր պատճառ նման ուժային կառույցների ղեկավարների պաշտոնակության համար։ Ես չգիտեմ, դուք էլ եմ ասում, դա նշանակողին եւ ազատողին պետք է հարցնեք, կարող ալնել, թե ինչի եք ինձ հարցնում։ Հասիատերը չէ՞, դես կողքի դիտողը ոչ մի նայելու, ինչ որ հարսանիք ա եղել, միջոցառում ա եղել, դրա համար են ազատում, թե չէ։ Ով որ նշանակումը ազատում ա, նա գիտի։ Ես տենց չեմ գտնում պատճառը, որ ասեմ, թե դա առիթ էր, պատճառ չէր, ուղղակի պետք է ազատվեր, բայց դա ուղղակի եղավ ակորդը, չեմ կարող ասել։ Նայած ինչ ուղղակի մենեջմենտ է ամբողջ կառավարությունում, բայց մենք լավ հարց տվեցիք, սենց կպատասխանեմ, որ ընդհանրապես կառավարման ուղղակը ամբողջ կառավարության համակարգում միջին էլ չի, շատ ցածր է։ Եվ կարող է ամեն մի այդպիսի պատե համապատե հարիթ հենց պատճառ հանդիսանա այդ տիպի ազատումներից, հա, էլ եմ ասում, սա ցույց է տալի, որ խարխլված են մենեջմենտի քաղաքակիրթ հիմքերը, նախադրյալները, որ կառավարությունը պետք է իրականացնեն, եւ ես համոզված եմ, որ էլի կլնեմ պաշտոնակությունը։